ջան, ձեզ հետ կրկին ես եմ Դավլայվը։ Այսօր մենք շարունակում ենք խաղալ Minecraft, մաս 3-ն է։ Ավելի ճիշտ, մենք պետք է պարիսպենք մեր տունը, որպեսզի ավելի ապահով լինի մեր տունը։ Անցանք վիդեոյին, եկեք այս վիդեոյի տակ հավաքենք 30 լայք և դառնանք 200 բաժանորդ։ Անցանք վիդեոյին։ Ես վիդեոյից դուրս, ժողովուրդ ջան, վիդեոյից դուրս ես սարքել եմ ֆերմա, մեկ էլ սարքել եմ ինձ բալկոն, որ պարիսպեմ միանգամից։ Հեսա մի հատ հելա, հեսա, էսի բալկոն, էսի ֆերմա սա։ Ճիշտ է, շատ շուտ է արել, բայց հիմա ցույց կտամ։ Էհե, էս էլ իմ, ինչն է, բալկոնն է, բայց էս նստարանը, այս պոլուբլոկները դուրս չի գալի, փոխելու եմ, բայց մի քիչ ուշ։ Հիմա մենք պետք է պարիսպենք մեր տունը։ Դրա համար առաջին հերթին մենք պետք է մի հատ իջնենք մեր հանք, որպեսզի այնտեղից վերցնեմ մեր քարերը։ Ես այնտեղ լիքը քար ունեմ, իշանք, ահա, այսպես։ Սնդուկի մեջ ունենք մի տոննաներով քարեր։ Դրա համար վերցնում ենք այս սրա տեղը, սրա տեղը, սրա տեղը, սրա տեղը, սրա տեղը։ Իսկ սրանք գցում ենք ստեղ, ինչպես միշտ։ Բարձրանում ենք վերև։ Անպայման բաժանորդագրվեք ալիքին, դրեք լայքերը, որպեսզի հասնեմ 200 բաժանորդ։ Արդեն գիշերել է, բայց ոչինչ, դա մեզ չի հետաքրքրում։ Առաջին հերթին մեզ պետք է որ քանդենք այս ծառը, այս գեղեցիկ ծառը, որպեսզի մեզ չխանգարի մեր աշխատանքների մեջ։ Մենք հիմա քանդենք այս բլուրը, այսքան տեղը, ըհենց, այսպես, այսպես, սենց, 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 սենց ու այսպես։ Ըհենց, սեսի ստեղ։ Կարանք այս մի բլուրն էլ քանդենք։ Այ, այսենց, էլի, որ ավելի լավ լինի։ Ըհենց, հիմա մենք, այ, այստեղից մեկ, երկու, չէ, մի րոպե, մի քիչ հեռվից անենք։ Էսի քանդենք, այս ծառն էլ քանդենք, որ քանդենք, արդեն կարող ենք մեր տունը սարքել։ Փայտից չեմ ուզում մեր տունը, մեր պատնեշը։ Այ ուզում եմ քարից լինի։ Այ, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, այս, էսի մի հատ քանդենք։ Այ, ըհենց, վերցնում ենք, վերակալուցինք, հենց, այսպես, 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 հիմա սա այսպես քանդենք, օ, բայց մեր բալկոնի սա խանգարելու է։ Մի րոպե, մեր բալկոնի սա կխանգարի։ Այ այսպես, հիմա գնանք և քանդենք այս ծառը, որպեսզի կարողանանք մեր ֆերմային սարքենք։ Հիմա սա սենց քանդենք։ Ահա։ Այսպես։ Ու որ կարողանանք մեր, ինչ անը, այդ պարիսպը ավելի մեծացնենք։ Հիմա այսպես, սա այսպես, սա այսպես, սա ինչպես միշտ քանդում ենք և դնում ենք այստեղ։ Մեզ կպնում է, ոչ, չի կպնում, շատ լավ ա։ Այսպես, էսի սենց, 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 տեսաք ինչ էի ասում, որ էսի քանդենք, էս բլուրը, էսի ստեղ, սենց, սենց, տեսաք, էլի էս սենց սխալ բան արեցինք, հիմա էսի սենց, սենց, մի րոպե, հիմա էսի ստեղ, այ սենց, մենք սենց, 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 մեր դուռը պետք է լինի այստեղից, դրա համար, չէ, մեզի, մերը երկու հատ դուռ պետք է լինի, այսինքն, այ, այստեղից, մեկ, երկուս, այսինքն, մեկ, երկուս, ըհենց, երեք, չորս, սենց հինգ, վեց, ու մենք պետք է մեր տան այդ հիմքը բռնենք, էլի, որ չկորի։ Էսի սենց դնենք ու սենց գնանք։ Բայց էսի ընդամենը մի բլոկը կհերիքի, այսինքն մի հարգինը։ Դրա համար մեզ լիքը քար ա պետք։ Ու հեսա մոտենում ենք մեր շենքի, մեր պարիսպի առաջին գծին։ Հիմա այսի, այսենց շարում ենք։ Հենց այսպես շարելով գնանք։ Ահենց հիմա էսի սեղ, սենց, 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 այ էսի սենց, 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 էսի ստեղ, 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 ու ստեղ, ստեղ։ Գնացինք էլի քանդելու։ Էսի վերցրենք։ Մենք տեսնենք վերևը քարչ ունենք։ Ոնց որ պիտի ունենայինք մի ստակ, թե ընդամենը մի հատ։ Օրա մենք ստեղ երկու ստակ էլ քար ունենք։ Նկարում եք։ Այ մի րոպե, դե որ երկու ստակ քար ունենք, գլխի բան անենք։ Մեկը մի քանի ինչ անե, բան եմ անելու, պարիսպ, այսինքն մի քանի քար։ Ահա։ Այստեղից, դե եթանք այստեղից սկսենք։ Տեսեք, այս զոմբին տանջվում է ու չի կարող ելնի։ Սենց, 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 սենց։ Այս երկու հարգը շատ քիչ հա, ճիշտ է, իմ մոտ զոմբիներ չեն գալի, բայց պետք է պարիսպեմ։ Այս լուսավորությունը որ չլինի, զոմբիները կհայտնվեն շատ-շատ։ Դրա համար այս լուսավորությունը պետք է որ տնենք, էլի։ Այս ծառը ինչ գործում է։ Մի րոպե, էս ինչ ծառ է։ Էսի ծառ չի։ Սուղակի խոտ է։ Տերևն է իրա։ Էսի բա է պետք է քանդվի։ Թե էսի պետք չքանդվի։ Արա, այստեղ իրա վրա ծառ կա։ Ախ, արա, այ մանրապճեղ։ Գնա ես քու։ Ինչն եմ ասի, արա։ Մի րոպե։ Էս ինձ շատ մեծ վնաս է։ Այստեղ, սենց, սենց, սենց։ Ահա, ոնց որ վերջացրեցինք։ Հիմա քանդելով ետ ենք իջնում։ Ու էսի քանդում ինքն իրան։ Ոնց հասկացա, հələ չէ։ Դեռ ուշ է երևի։ Այ ես ասեմ ամեն, թրապես երկար էսի քանդվի։ Եթե չլինի, արդեն կհելնեմ, ես իմ ձեռով կքանդեմ, որտեվ էդի շատ մեծ վնաս է լինելու։ Հիմա ձեռից ես մի քիչ քանդեմ։ Այսի սենց, սենց, սենց։ Էսի այստեղ։ Այսինչ։ Այսենց։ Սենց, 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 սենց։ Ինչի տանը կպած չեմ անում, որովհետև այտենց իմաստը պարիսպ սարքել, դրա համար մեկ երկու բլոկ մի քիչ հեռու անենք։ Ու ոնց հասկացա, էսի շատ լավ է, ինչ անենք, հերիք է էսի պարիսպի համար, որովհետև մի ստակը այսքան բարձրացրեց, մենք դեռ մի ստակ էլ ունեինք։ 58 հատ, 55 հատ արդեն, այսպես։ Էսի որ անենք, վերջացնենք երևի վիդեոն։ Այսպես որ սարքենք սա։ Ու ժողովուրդ ջան, որ ես արել եմ, ես ֆերմաս ավելի եմ մեծացնելու, ավելի եմ շատ սերմեր տնկելու։ Այնպես որ էս 5 հատով չի։ Ես կլորացնելու եմ իմ ֆերման, այսինքն չեք հասկանա ինչ նկատի ունեմ, բայց տեսեք քանդվում արդեն։ Էսի Ստեղ մի օրից կքանդվի։ Չնայած ինչ մի օրից։ Սա սենց արագ-արագ քանդեմ ձեռի հետ։ Հիմա մենք դուռ ունենք, ուրտեղ, վերևն էր։ Հելանք, վերցնենք այս դուռը, այս դուռը ավելի լավն է, ոնց հասկացանք, ճիշտ է, էսի ուրիշ դուռ է, բայց ստեղ, էսի ստեղ, էս մի դուռը կհանեմ վերև էլի, էլի, գցենք ստեղ ու հետ իջնենք, իջի, իջնանք, մի րոպե, 1, 2, 3, դե որ 1, 2, 3, հա, հելնենք ստեղ, հելնենք ստեղ, վի, վայ, մի հարց, ոնց, հա, մեկ էսի, 1, 2, 1, 1, 2, 1, 1 2 1 1 2 1 1 2 1 1 2 վերջացնում ենք, բայց շատ սոված եմ ես։ Հիմա բարձրանանք, այս ծինս քաշվավ։ Բացվեցին, ասում բացվեցինք, լուսը բացվում է, ասում եմ լուսը բացվեցինք։ Իջնանք, բայ ճանապարհ, բայ լուս, բայ լուս, բայ լուս, բարև ձեզ։ Արա, էս ինչ ձեներ ա գալի իմ ֆերմայից, հիմա ճիշտ իմ հանքից։ Քանդենք սենց, այսպես։ Հիմա սենց գնանք։ Արա, սարդերի ձենը վրես ազդում է։ Էսի դնենք ստեղ։ Օ, երկաթ։ Արա, երկաթներ։ Ջան։ Էսքան է։ 4 հատ երկաթ ընդամենը։ Բայց լավ։ Բարձրանանք։ Ու շուտ գնանք հաց ուտելու, որովհետև շատ սոված եմ, ոչ թե սոված։ Ահա, լուսին բացվել է։ Երկու հատ խնձոր կուտենք։ Հետո գանք էլի կուտենք, բայց մենք հիմա էս հիմա մենք եկանք, ձենս բացեցինք։ Ու մենք տեսնում ենք այստեղ խնձոր։ Այս խնձորներ ուտեմ։ Այ, այ, ադե։ Այ, այսենց։ 1 2։ Տեսա՞ք, ինչ լավ արեցինք, որ էսի քանդում, տարածքը էլի ոնց մեծացավ։ Մեծացավ, էսի այսենց, 1 2, սենց, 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 սենց։ Էս ծառերը որ սենց մաքրեն, սիրուն կլինի։ Դուք սենց մի նայեք, որ սենց օրինակ էս ծառերով կայնան իրանք հելեն, բան, ման։ Հիմա սենց վերջացրեցինք։ 16 բլոկ էլ ունենք։ Լավ, հիմա էս էլ քանդենք, թող էս էլ մաքրվի, էլի։ Ինչքան կա թող մնա։ Տեսա՞ք, մեր բերքը արդեն լինում է։ Մենք այստեղ բասեյն էլ ենք սարքելու, ժողովուրդ ջան։ Բասեյն էլ մենք մեզի պետք է սարքենք։ Հենց, լավ, հիմա մենք բասեյն չենք սարքի, մենք ուրիշ բաներով ենք զբաղված։ Հիմա մի րոպե, թող մնա այստեղ։ Մենք այստեղ ունենք 4 հատ ածու երկաթ, որ մենք պետք է հալածնենք։ Էսի կդնենք ստեղ, այս սերմերը կբնականա ստեղ կդնենք։ Հենց, այսենց, ստեղ, էսի, մի րոպե, էսի ստեղ, էս էլ ստեղ, էս էլ ստեղ, էսի ստեղ թող մնա սենց։ Իջանք մեր չուլանից, իջնում ենք մեր չուլանից, սա քանդում ենք, ու ժողովուրդ ջան, ոնց տեսաք, պարիսպեցինք մեր տունը, որ ոչ մեկ չկարողանա մտնի։ Հետագայում մեր տունը, մեր այս ծառերը, որը խանգարում է, մենք վառելու ենք։ որ մենք ժաժիկալկա մեզ սարքենք, մենք վառելու ենք այս տունը։ Այս պարիսպը հիմա օրինակ զոմբին գալիս է, ես էլ ասես փակում ենք ջան, ու չկա մտնի, ու չի կարող գա էլի, բայց հիմա մի հատ մտնենք, այս տարածքը սաղ ջուր է, խոտ է, մեզ էլ համես սերունդ պետք, չէ՞։ Դե տեսեք ինչու մտած է, 4 հատ է վերցնում ենք, լավ, էսի թող մնա ստե, մեկա բաներ ենք դնում, հիմա էսի դնում ենք ստեղ, դե նայեք, իջի, աշխարհի ամենահեշտ ձևն ա բան անելու, ինչ ա, տարածքը մաքրել, ընդհանրապես ձեզ պետք ա վեդրո ու ջուր, հիմա այս դուռը փակենք, որ ջուրը տան մեջ չլցվի, ու գնաց, հիմա վերցնում ենք, սերմերը սենց, հիմա ստեղ ենք էս դնում ու վերցնում ենք ջուրը, ըհենց, տեսաք, մի վայրկյան որ տարածքը մաքրեցինք, հիմա էսի սենց ենք վերցնում, բայց տեսաք, այսքան քանդել մի հատ սերմ չտվեց, հիմա էս ենք սենց վերցնում, այստեղ մի հատ սերմը կա, ստեղ էլ կա, այսպես, всё, մաքրենք սենց, ու մենք ոչխար ենք տեսնում, մեզի ոչխար էլ պետք է, որ կարողանանք մեզ բութ սարքենք, ավելի ճիշտ բան սարքենք, կամ լավ, ժողովուրդ ջան, այս ջուրը վերցնենք, եկեք, այսպես, այսպես, էսի ստենց, ուրեմն ժողովուրդ ջան, այսօրվա համար այսքանը, ձեզ հետ է ես, Դավ Լայվը, իսկ հիմա բոլորիդ հաջողություն։